Ինչ չես նայ, ինչ որ բան տաքսնում ես ինձ արից։ Թակարդի վրա թույն կա կսած։ Սաղսն մեռնել ենք ստեղ։ Ես շատ հնարավոր է մեր ծնողների գործած մեղքերի համենք ենք ստեղ։ Ես մեղավոր չեմ։ Դու մեղավոր չես կարող ծնողներդ են մեղավոր։ Դու գիտես ես ում աղջիկն եմ։ Էվելինա։ Լսել ես ինձ օբյեկտ կա։ Այդ օրը մենք հոր այդ օբյեկտում քեֆ ենք արել։ Հա, բայց ուր ենք գնում։ Գնում ենք Նեսոյի մոտ։ Նեսոյի մոտ։ Էլիս։ Իստեր։ Քավարան այսօր ժամը 21-ին Armenia Premium-ի եթերում։